Շարունակվում է կենտրոնի առավոտը, սիրելի հեռուստադիտողներ, մեզ մոտ տեսահոլովակի պրեմիերա էր, եւ իհարկե շատ գեղեցիկ տեսահոլովակի, այո, շատ գեղեցիկ տեսահոլովակի, երկնել էր լավը, տեսահոլովակն էր լավը, ամեն ինչ լավն է, ես առաջարկում եմ մեր հյուրին ներկայացնես։ Այո, երգչուհի երգահան Այդա Արամի, ում տեսահոլովակը դիտեցինք եւ սքանչելի երգ լսեցինք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Շնորհակալ ենք, որ մեր հյուրն եք։ Շնորհակալ եմ, որ ինձ հրավիրեցիք ձեր հյուրը դառնալուն։ Ուզում եմ հասկանամ, ձեզ հետ ինչ է կատարվել, որ դուք այսքան գեղեցիկ երգ եւ տեսահոլովակ եք որոշել թողարկել։ Ճիշտն ասած, ինձ թվում է յուրաքանչյուր աղջիկ ինչ-որ մի պահի կորում է 4 պատի մեջ։ Եվ այդ դենց չի, որ ես դրանից հեռու եմ, եւ ինչ-որ մի պահի ես էլ եմ կորել ու չեմ հասկացել այդ ամբողջ տոքսիկ, ինչպես հիմա մոդա է շատ կոչել, այդ խառնաշփոթը։ Մինչև այրը ինձ ուրա տանում ու ոնց կարելի է այստեղից դուր գտնել եւ դուրս գալ, որովհետեւ շատ անհրաժեշտ է սովորել ապրել, ճիշտ ինչ-որ ընտրություն անել եւ իտոգում հասնել նրան, որտեղ որ դու ուզում ես լինես, ինձ լիովին քո կերպարը ընդունել։ Նաեւ շատ կարեւոր է սխալվել, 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 որպեսզի դու կարողանաս ելքը գտնել, որովհետև հնարավոր չի բոլոր իրավիճակներում միանգամից դու բոլոր հարցերի պատասխանը ստանաս, ամեն դեպքում այդ սխալները մեր կյանքում ինձ թվում է կոփում են եւ նաեւ ուժեղացնում են մեզ։ Ուզում հասկանամ տեսահոլովակի վրա ով է աշխատել, ռեժիսորը ով է, օպերատորը ով է, դերասանուհին, դերասանուհիները գիտենք նաեւ, այո, մենք ուզում ենք լսել, ճանաչեցի, պատմեք մի քիչ այս ստեղծագործական հրաշքի մասին, թե ինչպես ինքը ի կատարածվեց։ Իրականում, քանի որ երգը գրվել էր ավելի շուտ, քան տեսահոլովակի մտքերը, այո, հեղինակը ես եմ, գործիքավորել Նիկա Եգիբյան, որի հետ մենք տենց տարիներ արդեն ընկերություն ենք անում եւ աշխատում ենք ու սենց կես բառից իրար հասկանում ենք, ուզում ենք գտնել թիմ, մարդուն, ռեժիսորին, ով որ կարող է հենց այդ մի քիչ ուրիշ, սենց նախած կորած մտքերը բերի իրականացնի, իմի բերի եւ երգը վիզուալն ու աուդիոն իրար sense համահունչ համապատասխանեն։ Ու ինչ որ մի պահ հասկացանք, որ Հրանտ Մովսիսյանը հենց այն մարդն է, ում հետ կարող ենք այդ գործը կատարել։ Իհարկե։ Ու երբ գնացինք, մինչ այդ երբեք չենք համագործակցել, նույնիսկ ես ծանոթ չէի Հրանտի հետ, երբ գնացի ծանոթացա, հասկացա, որ կես բառից այդ սենց փայլիկները տարածվեցին սենյակով մեկ եւ մեկ իրար հասկացա։ Հասկացաք ինչ եք ուզում ասել։ Այո, այո, սենց մի պահ ոնց որ ես ինչ որ նախադասություն եմ սկսում ինքը շարունակում ու հասկացանք, որ այդ չենք ուզում ամեն ինչ այսպես պարզ դրված լինի, դե Հրանտը տենց գործ երբեք չի էլ անում, ու ես էլ չեմ սիրում տենց բաներ, ես սիրում եմ, երբ ինչ որ սենց միտք ես տալիս, բայց կեսը վերցնում ես ու դիտողը ինքն է պատկերացնում մնացածը, այսինքն ամեն մեկի շարունակություն։ Այո, որովհետև ամեն մի մարդ ունի իր պատմությունը, ամեն սենց կորածքին իրենն է պատկերացնում ու այդ պահին մոտիվացվում, ինչի շատ մեծ հույսը ու ցանկությունը սկզբանե երկի հենց դա եղել, որ մոտիվացնել մարդկանց ինչ էլ որ լինի, սովորել ապրել։ Այդպես, թիմը ոսկե թիմ էր, Վարդգեսը նկարեց, շատ նախ օպերատոր Վարդգեսներ, շատ հաճելի էր եւ հեշտ էր իր հետ աշխատել, դե ինչպես հասկացաք, Ռուզաննանա Դերան, այո, Ռուզաննա Մանուշարյանն դերասանուհիներից մեկը, Լիկան Կարախանյան, Անին Վարդանյան եւ Մարինան Սոլոյան, ու ամեն դերասանուհի խաղից, քանի որ ես այդտեղ չէի, ինչ որ sense մի պահի քսվում էի, գալիս էի նայում էի, ու մի պահ երբ տեսնում ես դերասանուհիները ինչպես են խաղում, շատ քիչ է կարծում եմ այդպես լինում, որ դու փշակաղվես մարդու խաղից, ու sense ամեն մի դրվակին, ինչ որ sense ամեն մի աղջիկան, ես այդ պահին sense ինչ որ աչքերս լցվում էին, ես փշակաղվում էի, հասկանում եմ, որ ինչքան ես ես գործն եմ, այդքան ես կփշակաղվեմ։ Իրանք էլ են 4-րդ պատի մեջ, էլ է։ Այո, այո, 4-րդ պատի, 4-րդ։ Ասում եմ, ցանկացածքին երբևիցե ինչ որ մի վարկյան իրեն զգացել է այդ, այսպես քարակուսու մեջ, 4-րդ պատ չասեմ, քարակուսու մեջ, եւ ելքը դու գտել եք ստեղծագործելու միջոցով, այո։ Շատ հետաքրքիր է, ինձ նաև հետաքրքիր է իմանալով, թե ինչպես առհասարակ գործընթացը տեղի ունենում, որոնք էին խոչընդոտները թե նկարանման հրապարակում եւ առհասարակ գործին ծնունդ տալու ընթացքում, որոնք էին ամենամեծ խնդիրները։ Որանքից ասեմ, շատ մեծ խնդիր մենք չենք ունեցել, ու ինչի համար շատ շնորհակալ եմ ոսկե թիմին, որովհետեւ առանց իրենց բնականաբար լինելույն լիքը խոչընդոտներ։ Ինձ թվում է ամենա բարդը այդ պահին լինել տենց կիսահակնված աղջիկների համար,
Եվ իմ այդ թվում այդ սրտի մեջ, ինձ թվում ամենաբարդը դա էր, անկեղծ ասած, այո, Պավիլոնը սառն էր, ինչքան էլ փորձում ենք տակացնել, սա զուտ գործի բնույթն է, թե չէ, որ տակ ես հագնվում, մի տեսակ ցուրտը հաճելի է, ինձ թվում է փշաքաղվել ցուրտից էլ է եղել, կարող է, կարող, ուսեմ սաղ ակտիվ էին աշխատում, որտեվ ցուրտ չեն վիճում, դերասանները տաղանդավոր են, բայց ցուրտացել են երբ, բայց ցուրտը նպաստել է, որ շատ արագ, շատ արագ նկարահանվեն գնան տուն, դրա համար ախոչինդոտները չեն եղել, ոչնդոտներ չեն եղել։ Եկեք խոսենք ձեր գործունեությունից առհասարակ, ինչքանով եք ակտիվ, ինչքանով չեք ակտիվ, համերգներ, շրջագայություններ եւ առհասարակ ինչպես է ստացվել, որ մեր իրականությունում գումար մարդիկ աշխատում են ավելի ուրիշ ոչ երաժշտություն հրամցնելով եւ դուք որոշել եք ճաշակթել ադրեք, եկեք մի քիչ դրանից խոսենք։ Դժվար բան եմ որոշել, ինչ խոսք։ Բավականին ակտիվ եմ, ոնց տեսնում եք, շատ ակտիվ անձնավորություն եմ։ Չէ, իրականում բավականին ակտիվ ստեղծագործում եմ, տեսահոլովակներ եմ նկարահանում ու աշխատում եմ, ինձ թվում է, հիմնականում անել այն, ինչ ես ինքս կլսեի կամ ես ինքս հավատում եմ։ Այսինքն, երբ դու սրտանց ինչ-որ բան ես անում, երբ դու այդ էմոցիան զգում ես քո մեջ, կարծում եմ այդ էմոցիան կզգա նաև այն մարդը, որը քեզ այդ բանին լսում է։ Իսկ իմ համար ամենակարևորը էմոցիան է, որովհետև մարդը չի հիշելու չորս պատի մեջ աղջիկ էր, տղա էր, թե ինչ էր, մարդը հիշելու է ինքը այդ պահին ինչ զգաց։ Դե, իսկ եթե զգա ճիշտ բան եւ ուժեղ բան, դա միայն անկեղծությունից է, կարծում եմ։ Բավականին դժվար է, որ ոչ, այո, ոչ այնպես լայնածավալ գուցե բան եմ անում, բայց ըստիս կան մարդիկ, ովքեր որ շատ այս ամենի կողմնակիցն են ու գուցե սրա կարիք ունեն ու ես դա տեսնում եմ ու դրա համար շատ ցենս մոտիվացնում ու ուժա տալիս։ Համերգներ եմ դնում, միանշանակ էտի ամենասիրած հատվածն է ինձ թվում է իմ գործունեության, այո, որովհետև համերգները հիմնականում ցենս կամերային են, այսինքն մինչև ցենս 200 հոգի։ Ու դա ցենս շատ մտերմիկ ինչ որ մտնոլորտ, անկեղծ մտնոլորտ ու ցենս դրական ինչ որ վիճակ է ստեղծվում, ինչը քեզ ցենս լիցքավորում է մինչև մյուս համերգ։ Այդպես, դե Հայաստանում թե Հայաստանից ամաններից դուրս։ Համերգները Հայաստանում են, ինչ որ միջոցառումներ նաև Հայաստանից դուրս է բնականաբար։ Ինձ հետաքրքիր է երգչուհի Այդա Արամին ինչն է այսպես մուսա հանդիսանում, որպեսզի ստեղծի հետագա մյուս երգը, մյուս տեսահոլովակը, մյուս ստեղծագործությունը, որոնք են այդ մուսաները։ Մուսաները ինձ թվում է անթիվ անհամար են, որովհետև կրկին, էմոցիան է դրդում, չէ՞, ստեղծագործելուն։ Հետևաբար դու կարող ես ինքդ ապրած լինես այդ պահին, այդ ցավը կամ ինչ որ դարեր առաջ ապրած լինես, ինչ որ մի պստիկ պատմություն կամ դրվակ, որ դու փողոցում անցնելիս տեսնում ես, քեզ ցենց ինչ որ նախադասություն կամ պահ ստեղծի մտքումդ ու դու վազես դաշնամուրի դիմաց, սկսես ինչ որ ստեղծագործել, գրել ու հասկանաս, թե այդ մի ստից բանը, որ կարող է ինչ որ մեկը անցնել, նույնիսկ չնկատեր, քեզ ինչքան ոգեշնչելա, ոգևորելա, հա։ Իսկ երբ որոշել եք, որ այսպես դուք երգելու եք եւ երգելու եք այնպիսի երաժշտություն եք մատուցելու, որը իհարկե լայնածավալ չէ եւ հիմա մենք սիրում ենք ինչ ռաբիս երաժշտություն եւ չեմ ուզում խորանալ այդ առումով, բայց չի եղել։ Ում հետ էի ուզում հասկանալ։ Մենք ինձ քեզ ես դուրս ենք ռաբիզ երաժշտություն։ Ուղղակի մենք երկուսով ենք մնացել ռաբիզի աշխարհում, դրա համար ուզում եմ ասել ժողովուրդին, բան չասեմ։ Հա, ժողովրդին բան չեմ ասում։ Արդյոք չեն եղել մարդիկ, որ ասեն, թե այդա, թե ինչ ես երգում, դե բան արա, արի մի հատ, այդ էլ երգի։ Այո, հա, իսկ ամեն օր այդ պայքարը կա։ Բայց մի հատ տորթի երգել պատրաստ։ Բայց մի հատ հարսի երգել, էլի արի շղարկ։ Հարսի երգուն։ Չէ, իրականում միանշանակ այդ ոնց որ այդ կա, քեզ բոլորով լավով են այդ խորհուրդը տալիս, եթե դու ուզում ես նմանատիպ գործեր անես, այո, դու պետք է ունենաս այդ ռեսուրսը ֆինանսապես, որովհետև դեռ չի հայտնվել այն մարդը, որ կարող է ինձ ամսական 200 000 դոլար տա, բայց եթե կաս բարի մարդ, ես պատրաստ եմ իհարկե, որովհետև բոլորս ենք պատրաստ։ Ես մեր օպերատորը Ռոբն է պատրաստ։ Ասում ավելին, համ կերքեմ, համ կգրեմ։ Այո, դաշտամուր չեմ նվագում, բայց կնվագեմ այդ գումարի փոքր տոկոսով ես կգամ։ Իրականում հա, այդ առումով շատ դժվար է ու ես հասկանում եմ մարդկանց, ովքեր որ ինձ ընկերական այդ խորհուրդը տալիս են միանշանակ, բայց
De hima ce am caroch? Ankeht chilin elu dem caset pahin, isk ierp arată dem kitchi am avut ascanu, mi kitchi este pasat tahuralin elu. Ce amen mart pe care si dat scurtov spavi, e vie cortel, e fortuc matak e tashar, menke cortsneng es aidain, e enter ke gatnen matik e aidain, aio. Hima te sec, bet inch canet vor menk hima hoseng. Բայց համոզված եմ, որ նաև կան միջոցառումներ, որտեղ կա ճաշակ, որտեղ կա բորակ, և լինում են հրավերներ ձեզ, որ միջոցառումների մասնակից լինեք, չգիտեմ ձեր գեղեցիկ։ Այսինքն էլ գնահատական է, որ երաժշտության արդեն զգում եք, թե չէ։ Այո, այո։ Ու այնքան հետաքրքիր է այս համերգներից շնորհիվ, ես ունեմ իմ առաջի ձանասկավարակը եղել է անգլերեն լեզվով, որովհետև ես ինձ տարբեր լեզուներով եմ գրում իրականում։ Ու տենց առաջին ձայնասկավարակում, ճիշտն ասած, երգերը, նենց երգեր կան, որ ես ահավոր շատ սիրում եմ, ու բնականաբար իմ մենահամերգներին իրենց կատարում եմ, անկախ իրենց ոչ հայերեն լինելուց, ու մի հատ գործ կա, որ գրվել է 2012 թվին եմ իրեն գրել, ու երևի տենց մի 10 հոգի, մենակ այդ գործով ինձ դիմելա, գրելա, այս ինչ սիրուն է, կարող ենք նման բան գործ ունենանք և այլն, և մի քանի միջոցառումը նաև եղել այդ երգի շնորհիվ։ Ինչ ցույց է տալիս, որ այո, ձեր ասածիպես ճաշակով միջոցառումներ էլ կան, այսինքն կան մարդիկ, ովքեր որ այդ դրա կարիք ունեն, հետևաբար դու մեկա գործ կունենաս, դու մեկա լսող կունենաս, դու մեկա սիրող կունենաս, ու տենց։ Հետո հիմա այստեղ նաև մի ուրիշ կողմ էլ կա, որպեսի նաև կարողանաս դու քո արվեստը հրամցնես մարդկանց, գոյություն ունի մի շատ մեծ հարթակ, որը կոչվում է համացանց։ Հիմա, օրինակ, ես շատ եմ տեսնում, քանի որ ես շատ եմ սիրում դաշնամուր, թե ինչպես է հնչում և առհասարակ վիրտուոզները ինչպես են նվագում, դա ուղղակի շատ գեղեցիկ է։ Ես վերջերս ես հասկանում եմ, որ օրինակ, չգիտեմ, TikTok-յան հարթակում մարդիկ կամերան միացնում են և սկսում են նվագել, և սա շատ մեծ դիտումներ է ապահովում, և դիտումներ է ապահովում, և նաև այդ մարդկանց են սկսում ճանաչել, որովհետև մենք բոլորս գիտենք, որ ինքը, օրինակ, դաշնակահարը այդքան էլ այդ արտիստը, այդքան էլ մասայական, չգիտեմ, մեծ ինչ-որ սեր ու բան հարգանք չի վայելում, ճանաչում չի վայելում, և այս տարբերակով ինքը կարողանում է մարդկանց սրտերին կպնել, և մարդիկ սկսում են լսել, արդեն սկսում են դրանից հետո, չգիտեմ, տեսահոլովակները դիտել կամ, չգիտեմ, փնտրել իրեն համացանցում, հետևել, դուք այս տարբերակից առհասարակ օգտվում եք, թե չէ, քանի որ նաև դաշնամուր եք նվագում և դուք ձեր սեփական երգերն եք երգում։ Երգելու տարբերակով, այո, դաշնամուր նվագելու տարբերակով, ոչ, երգելու տարբերակով, այո, միանշանակ, որովհետև նախ դա մի տեսակ մի մասնիկ է հիմա, այո, գործնային դառնում, որտեվ առանց դրա չես կարող, նույնիսկ չգիտեմ, որն է ավելի շատ բերում քեզ կյանք գործ, այո, դրա համար միանշանակ ես երգում եմ տարբեր ինչ-որ ֆորմատներով, նկատի ունեմ սենց ինչ-որ անմիջական տարբերակներ եմ շատ սիրում, որովհետև Գիշեր COVID-ի ժամանակը հատվածում ինչքան աշխատահռչակ արտիստ կար, ինքը իր տանը, իր այդ կամ փոքրիկ ստուդիայում ինքը հետաքրքիր սենց համերգներ էր կազմակերպում, մարդիկ ինչի դադարեցին, որովհետև հիմա, որովհետև դա անվճարելիս հիմա պետք է գնել տոմս և գնել օրինակ Այդայի համերգին, հուսամ Այդան մեզ կհրավիրի անպայման։ Օրինակ, ես ձեր անունը հանդիպել եմ վերջին 6 ամիսներին համացանցում, այսինքն երբ որ ես կարդացի Այդա Արամի, ես հիշեցի ձեզ։ Ինչքանով է, կարծում եմ, որ ձեր գործունեությունը ավելի վաղուց է, քան թե ես սկսել եմ ձեզ ճանաչել։ Այստեղ կարծում եմ նաև նրա մասին է խոսում, որ արդեն շեշտեցինք, որ մասայականություն չի վայելում ճաշակով երաժշտությունը ներկապահին։ Ինչքանով է ճանաչումը կարևոր ձեզ համար, ճանաչված լինելը։ Ճանաչված լինելը ոչ մեկին չհավատակ, որ ասեն դա կարևոր չի, դա շատ կարևոր է, դա միանշանակ ամենակարևոր, դա մոտիվացնող ուժն է, դա իմ մասն է քո գործունեության, որպեսզի դու հասկանաս, որ քո արածը, քո բալիկը ունի սիրող բարեկամներ։ Իսկ գործունեությունը ես այո, սկսել եմ շատ-շատ շուտ, բայց տեղափոխվել եմ մի պա այստեղից և հետո նորից վերսկսել եմ գործունեությունը, հենց ինձ թվում է դրա համար, որ ես վերջերս ավելի ակտիվ եմ ու երեք տարի։ Տեղափոխվել էի Մոսկվա, որովհետև ես ունեմ երկու մասնագիտություն ու տենց մի հատ շատ սենց հետաքրքիր գործնական առաջարկ ունեի։ Չենք կարող այդ հարցի չտալ, որն է երկրորդ մասնագիտությունը։ Ես լեզվաբան եմ և միջազգային հարաբերություններում եմ աշխատել,
Aia, pe stați, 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 մենք հիմա թարգմանությունները չենք դեմ տեսալուակ։ Այո։ Ուզում խոսենք ապագա պլաններից, նպատակներից, երազանքներից, օրինակ չգիտեմ, կա որևիցե մի մեծ բեմ, որ երազում եք այնտեղ ելույթ ունենալ, եւ առհասարակ պլաններից խոսենք ապագայում։ Ինչ է սպասվում։ Ինձ թվում է, ես չեմ մտածի երբեք նրա մասին, որ կա ինչ-որ բեմ, որ կոնկրետ այդ բեմում ուզում եմ սենց համերգ ունենալ, ելույթ ունենամ, որովհետեւ գուցե ես ինչ-որ ավելի հստակ սենց նպատակների պստիկ-պստիկ ինչ-որ բաժանած քայլերով եմ նայում կամ չգիտեմ։ Պլաններում միանշանակ մի շարք տեսահոլովակներ, երգեր, համերգներ, ինչ-որ սենց կոնկրետ բան նախ չեմ ուզում ասեմ, որովհետև կտեսնեք միանշանակ, բայց նպատակս երևի այն է, որ ես ունեմ իմ շրջապատում մեր կոլեգաների մեջ լիքը մարդ, ով այս երաժշտությունն ավելի շատ սիրում ու ուզում երգի, ու շատ կուզենամ, որ սենց բոլորով անենք այն, ինչ որ մեր սիրտը իսկապես ուզում է, ու ինչ որ սենց մի քիչ ուրիշ երաժշտություն է, էլի։ Մի քիչ ուրիշ հասարակության ու մտածելակերպի մարդկանց։ Դա լիքը բան կփոխի կարծում եմ։ Կարելի է բոլորին փոխել։ Հա, որ չկա բոլորովքեր, որ այնքան մտածած են, որ հնարավոր չէ։ Հնարավոր է։ Հնարավոր չէ։ Կարող ես ավտոմատ կսիրեն, կսկսեն սիրել, եթե շատ լինի դա։ Իրանք չեն պատկերացնի, որ այստեղ ավտոմատի հետ համաձայն եմ։ Ավտոմատ, այո։ Դե։ Եթե օրինակ փակես նույն մտածելակերպով մարդուն այդ քառակուսում է, չորս աղջիկներին հանես այնտեղից եւ տեղադրես իր աղջիկների փոխարեն իրեն, եւ միասին ես երաժշտությունը անդադար։ Դումա վերջում կերկի եւ մի քիչ կտանջվի, հետո կհամակերպվի։ Ոնց էլ չլինի, մարդ ենք մենք ռաբիզի հետ համակերպվում։ Մի քիչ կտանջվի, հետո կսկսի մտածել, հետո կսկսի լսել, հետո որ լսի կարող է հասկանալ։ Բայց ոնց ենք մենք ռաբիզի հետ համակերպվել, մի քիչ տանջվել ենք, հետո համակերպվել ենք։ Ես չեմ համակերպվում, բայց դե համակերպել ճակերտների մեջ։ Հա, բայց դե լսում ես, չես ասում անջատեք ես 200 հոգին ոչինչ որ բարում էին անջատեք մենք դուրս ենք։ Չէ, դե ամեն դեպքում ես նաև adekvatutyan կողմնակից եմ, հենց ռաբիզը թողնեմ միկոմ առհասարակ կորպորատիվ միջոցառումների ժամանակ պետք է լինի պարային երաժշտություն։ Իհարկե մենք ունենք հայկական ավանդական պարային գեղեցիկ երաժշտություններ, գեղեցիկ պարեր ունենք եւ այդ պարերը հազարամյակի պատմություն ունի, մենք պետք է այդ պարերը բոլորս էլ իմանանք, վայելենք, սիրենք եւ ես համոզված եմ, որ բոլորս ենք սիրում, անկապ այն ամենառաբի սիրով, այն չգիտեմ, այն որ ինքներ չգիտի, որ ինքը դա սիրում է, բայց սիրում է, երբ որ քոչարի կամ յարխուշտա միացնում են, համոզված եմ, որ ինքը միանգամից իրականացնում է։ Եթե իր մոտ ինչ-որ բան է փոխվում, դա նշանակում է, որ ամեն ինչ կորած չէ։ Այո, այո։ Այդա քո գործունեությանը իհարկե մաղթում ենք հաջողություն, որովհետև կարծում եմ, որ բոլորիս համար է շատ կարևոր գործունեություն ծավալում, որովհետև այսօր այս հասարակության եւ այս կրթվածության մակարդակի հետ շատ կարևոր է, որպես լինեն ճակերտների մեջ ինքնազո արտիստներ, հա, որովհետեւ իրը վերջը դա ինքնազոություն է, երբ որ դու համակերպվում ես եւ ասում ես, այո, ես մինչեւ վերջ գնալու եմ, որովհետեւ սա է իրականը, սա է ճիշտը, սա է իսկական էմոցիան, սա է իսկական արվեստը, արվեստ կոչվելու իրավունք ունեցող ստեղծագործությունը։ Եթե ընդհանուր վերցնում ենք, դուք հանդիսատեսի խնդիր ունեք։ Հանդիսատեսի խնդիր չունեմ, քանակի խնդիր ունեմ։ Չէ, այդպես հարցը դրա համար է։ Նկատի ունեմ, գիտեք ոնց, նենց չի, որ ես միշտ ասում եմ, վաղ կա, որ 1000 հոգանոց դահլիճում համերգ կդնեք ու չի լցվի։ Դա վաղ չի, դա ռեալ ինձ թվում է մոտեցում է, միանշանակ 1000 հոգի մինչև դու հավաքես, դա մի հատ սենց մեծ ճանապարհ է։ 1000 երևի, չգիտեմ, քիչ է։ Նկատի ունեմ այդ համեմատելով, էլի, համեմատական, հա, դու հաստատ գիտես, որ դու այդ առումով քանակային թեթև պարտված ես, որովհետև
Դե։ Դե։ Բայց ես կարծում եմ, որ ձեր պոզիտիվը եւ առհասարակի այն էներգիա, որ դուք խոսում եք եւ վարակել եք մեզել այդ ձեր վարակից ժպիտով, դուք կհավաքեք այդ 1000 հոգին մի բան ավել, երկուս էլ երեք է։ Քայլ քայլ, էլի։ Այո, վստահ եմ, մենք էլ սպասում ենք ձեր համերգի հրավերին, սիրով կմասնակցենք։ Ո՞նց դե միանշանակ մեկ իհարկե կգանք ձեր համերգին, բայց այսօր մարդիկ TikTok-ում երկու հիմարություն են անում եւ կարողանում են 2500 հոգի հավաքել։ Այդտեղ չի կարողանում, այդա ջան մենք ձեզ օգնենք։ Մենք ինչքան հնարավոր է մենք ձեզ կհրավիրենք, կասենք, որ այդան բավականին լավն է, ճաշակով է եւ գնացեք համերգին, վայելեք տեսահոլովակները։ Այո։ Անպայման։ Իսկ հիմա գովազդը վայելենք, որից հետո կվերադառնանք։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ ձեզ շատ։